Ելով Տեշապատ 28-ը մարդին աշխարհի կարմելիտյան զանազան հասարակություններում մեջ մեկ ժամ աղոտ պիտի գադարվի աշխարհի խաղաղության համար հարեց։ Սրդանցք միանան Շվինցեր նարգին, որպեսզի Աստծո սիրողուրը հաղթանակի պատրաստները հառաչացած հրդիններուն, որոնք կվշտացնեն են մարդությունը, և զենքերով գադարված պատրաստներուն վրա կիրիշխե երկխոսությունը, թող Սրբի Տերեզան բարեխոսը լա մեր այս աղերսին։ Ֆրանչիսկոս սրբազան քահանայաբեդին հովվական այցելությունը Տորինո 21 և 22 հուլիս 2015-ին։ Չորեքշաբթի մարտ 25-ի կեսօրին Սուրբատորի մամլո գրասենյակի Հովհաննես Պողոսի 2-րդ անվան սրահի մեջ տեղի ունեցավ մամլո ասուլիսմը նվիրված Հիսուսի պատանքին հառաջիկա հրապարակային ցուցադրության, որ տեղի պիտի ունենա Տորինո քաղաքի մեջ 2015-ի ապրիլ 19-ին մինչև հունիս 24 Սուրբ Ջովաննի Բոսկոյի ծննդյան 2-րդ տարածարծին առիթով։ Հրապարակային այս ցուցադրությունը հատուկ կերպով նվիրված է երիտասարդներուն և դարապյալ աշխարհին։ Մամլո ասուլիսի ընթացքին ներգրավեցավ նաև Ֆրանչիսկոս սրբազան քահանայաբեդին 2015-ի հունիս 21 և 22-ին Տորինո քաղաքին գադարելիք հովական այցելության հայտակիրը, որ գնախատես է Ֆրանչիսկոս պապին ժամանումը Տորինոյի օդակայան Իրաքի 21 հունիսի առավոտյան ժամը 8-ին։ Տորին սրբությունը հուսկ ինքնաշարժով պիտի փոխադրվի Ռեալի անվան հրապարակը, որ նախատեսված է հանդիպում բանվորական աշխարհի ներկայացուցիչներուն հետ, որոնց ընթացքին